Ողջույն։ Civilnet-ի տաղավարում այսօր ես հյուրընկալել եմ Կարապետ Ռուբինյանին, Հայաստանի խորհրդարանի նախկին փոխխոսնակին։ Բարև ձեզ, պարոն Ռուբինյան, այս տաղավարում ձեզ հյուրընկալել եմ մարտի 13-ին և միջև ձեր գալը ես անգամ դիտել եմ մեր այդ զրույցը, որ ունեցել ենք, և այնտեղ հիմնական միտքը ձեր սա էր, մարտի 13-ը դեռ հեղափոխությունից առաջ էր։ Ուրեմն, դուք ասում եք, որ հանցախմբից, ես բառացի մեջ բերել եմ, հանցախմբից ազատվելը, երկիրը ժողովրդավարական ուղու վրա դնելը մեր առաջնահերթ խնդիրն է։ Փաստորեն իրականացավ դա, ինչը մարտի 13-ի համար կարող էր գուցե շատերի համար ֆանտաստիկ երազանք թվալ, չէ՞։ Այո, բայց ես ասել եմ, խնդիրն է, չեմ ասել, որ շատ արագ իրականացնելու ենք, հա, այդքան օպտիմիստ չէի այդ պահին։ Այսինքն դուք էլ չէիք սպասում, որ այդքան արագ Սերժ Սարգսյանը կհեռանա։ Իհարկե, իհարկե, այն, որ ես իմ ընկերները պայքարի, հա, մյուս պայքարողները, ինչպես հիմա տեսանք, ամեն ինչ արեցին, որպեսզի այդ պահը որքան հնարավոր է շուտ լինի, բայց ասել, որ մենք գիտեինք, որ հաջողությունը այդքան մոտ է, չի գրել, դա խաբեություն կլինի։ Այդ օրը ես ուրեմն նայել եմ իմ այս լիստի վրա, երկու մարդու հետ եմ այս տաղավարում զրույց արել, մեկը դուք եք եղել, մյուսը եղել է Նիկոլ Փաշինյանը։ Եվ ի՞նչն է հետաքրքիր, եւ երկուսը գիտեք ինչ եք ասում, որ ես հարցնում եմ, դուք հավատում եք եւ որ հնարավոր է ազատվել ռեժիմից, եւ երկուսը ասում եք, որ հնարավոր է Սերժից եւ ՀՀԿ-ից ազատվել ոչ բռնի քաղաքացիական աննազանդության ճանապարով, եւ եթե մարդիկ դուրս կան փողոց, նա հրաժարական կտա։ Ինձ շատ երբեմն շատ հետաքրքիր է նայել մինչ հեղափոխական իմ նաև արած հարցազրույցները, եւ այնքան հետաքրքիր է դիտել հետահայաց, որ շատ բաներ, որ շատերը չէին հավատում, իրականություն դարձավ, եւ սա իրականություն դարձավ։ Եվ ուրախ պետք է լինենք դրա համար, որ շատ քիչ փաստորեն զողողությունների գնով դա եղավ, չնայած եղան վիրավորներ, որքան հիշում եմ, այդ ոտքից վիրավորը դեռ մինչև հիմա ապակինվում է, այսինքն այնպես չէ էլի, որ 100%-ով թավշյա ստացվեց, բայց այնուամենայնիվ այն արդյունքը, որ մենք ստացանք, շատ քիչ հաստորեն մարդկային զոհեր եւ զոհեր ընդհանրապես չեղան զողողություններ պահանջվեց, ուրախ պետք է լինենք դրան։ Բայց այդ պնդումները եւ ես եւ Փաշինյանը եւ որ արել ենք, դրանք ակսիոմատիկ բաներ էին, հա, միջազգային փորձից ելնելով, հա, մանավանդ որ դրան նախորդած, ուրեմն, ապստամբությունը Սասնածռերի նաեւ եւս մի հաստատում էր, հա, չհաջողված ապստամբություն, այսինքն ուժային մեթոդը, որ փորձեցին կիրառել եւ հակահարվածը, որ ստացան իշխանությունների կողմից ուժային, դա եւս գալիս էր ապացուցելու, որ անհեռանկար է, հա, որովհետեւ պետությունը, որը տիրապետում է ուրեմն զենքին, զորքին, ոստիկանությանը, միշտ ավելի ուժեղ է այդ դաշտում։ Սա ակսիոմա էր, որի մասին մենք խոսում էինք, եւ փառք Աստծո, որ նաեւ հնարավորություն ստեղծվեց, այստեղ արդեն պարոն Փաշինյանի դերը շատ ավելի գերակայ է, քան իմ համեստ դերը, որ այդ հնարավորությունը ստեղծվեց վերջնականապես, հա, մեր ժողովրդին, մեր հասարակությանը ապացուցել, որ մենք միասնաբար այնպիսի ուժ ենք, որ որևէ իշխանություն չի կարող դրան դիմակայել։ Քանի որ Սասնածռերին մասին խոսեցիք, ես գիտեմ, որ դուք նրանց համակրում էիք, նրանց հետ էիք միշտ, ի՞նչ եք կարծում, բոլորը պետք է դուրս գան բանտերից, հաշվի առնելով այն հանգամանքը, որ երեք զոհ է եղել Սասնածռերի, ինչպես դուք եք նշում, այդ ապստամբության օրերին։ Նախ համակրելու մասին երբևիցե ես չեմ ասել, որ համակրում եմ, քանի որ հիմա էլ ասացի, որ ուժային, հա, բռնի միջոցները անհեռանկար եմ համարել միշտ, հա, ավելի շուտ կարեկցել եմ, ցավակցել եմ, որովհետև ինչպես շատ-շատերը, նրանք էլ նախորդ, ուրեմն, բռնատիրական ռեժիմի զոհեր են եւ գնացել են այդ քայլին ճարահացյալ, հա, որովհետև հենց մեր աչքի առաջ նրանք, ովքեր հետևել են, ենթադրենք, նախախորհրդարանի
հետո ինչ որ նոր Հայաստան էր կարծեմ, հա, այդ բոլոր գործողություններին եւ ովքեր հետեւել են, դրանք զգրել են պայքարը կրել է զուտ քաղաքական բնույթ, բայց հալածվել են դաժանաբար իշխանությունների կողմից։ Եվ եկել են մի հանգրվանի, որ մտածել են, որ միակ ճարը, հա, ուրեմն ապստամբությունն է, եւ ցավոք դա նաեւ բերեց շատ տխուր հետևանքներ։ Ինչ վերաբերում է արդյոք բոլորը պետք է դուրս գան բանտերից, կարծում եմ, որ բոլորի խափաման միջոցը պետք է փոխվի, բայց բոլորն էլ պետք է անցնեն արդար դատարանի, ուրեմն քավարանով, այսպես ասած։ Արդարադատություն պիտի լինի։ Այո, եւ ինչքան ես գիտեմ, նրանցից ոչ մեկը դրանից չի հրաժարվում, հա։ Բնականաբար, այդ մարդիկ նրանց դրդապատճառն էլ բոլորիս համար հայտնի է եւ չի կարելի մտածել, որ որևէ մեկը կխուսափի, հա, կամ կփախնի երկրից, որովհետեւ ազնիվ հայրենասեր նվիրալ մարդիկ են, հա, եւ պատրաստ են բոլորն էլ դատարանի առջև կանգնելու, բայց պետք է լինի ա արդար դատարան, հա, որը ցավոք սրտի հիմա չունենք։ Նույնիսկ դեռ հիմա հեղափոխությունից հետո չունենք մենք։ Չունենք եւ երևի երկար ժամանակ չենք ունենալու, որպես այս վերջին դատավճիռները, պերսոնաժները, որոնք իրենց դատավոր են զգում, որևէ հույս չեն ներշնչում, հա, այստեղ ինչ որ բան պետք է մտածել, հա։ Լավ է, որ ասում ենք ամեն ինչ օրենքով սահմանված կարգով, բայց այդ դատական համակարգի, ուրեմն գլխին դրվել է մի խորհուրդ, որտեղ նույն հին, հա, մտածողության հին մարդիկ են, իսկ դատավորները նույն հին դատավորներ են, հա։ Ես էստեղ լուծում, ուրեմն 100%-անոց լուծում չունեմ, բայց ժամանակին մտածում եի եւ ինչ որ տեղեր նաեւ բարձրաձայնել եմ, չգիտեմ, միջազգային փորձ այդպեսի կա թե չկա, կարծեմ վրացիները նման մի բան օգտագործել են, հա, ենթադրենք կոչ անել կամ գործը անել, նո հիմնականում արևմտյան իհարկե դատական համակարգից թոշակառուներին վարձել, բերել այստեղ նշանակել դատավորներ եւ ամեն մեկի կողքին մի երիտասարդ, ոչ մեկի ոչ մի ձևով, ուրեմն չապականված կենսագրություն ունեցող երիտասարդների այդպիսի մի պանդեմ սարքել, հա, դրսից բերած դատավոր եւ կողքին երիտասարդ բանիմաց մաքուր մարդ փորձել դատական համակարգում ինչ որ բան փոխել։ Այս հին դատավորների անհույս են ուղակի եւ անհեռանկար։ Վտանգ կա, այսպես ասեմ, հա, ռևանշիզմի կամ ռևանշիզմ բառը իմ դուրը ճիշտ ասած չի գալիս։ Վտանգ կա կամ հնարավորություն կա, որ հանրապետականները կրկին վերադառնան, Սերժ Սարգսյանը փորձի վերադառնալ, թե նրանք արդեն հայ քաղաքական պատմության անցյալում են։ Գիտեք ինչ, նորմալ ժողովրդավարական քաղաքական գործընթացների արդյունքում ես այդպիսի վտանգ չեմ տեսնում, հա, բայց ինչ որ դավադրության հեղաշրջման փորձ ես չէի բացառի եւ այստեղ պետք է կոչ անել մեր իրավապահ մարմիններին մեծ գոնություն, աչալուրջություն ցուցաբերել, որովհետև շատ մարդկանց ոտքը տրորվում է այս օրերին, հա, եւ չի բացառվում, որ նրանք փորձեն ինչ որ լուծումներ գտնեն ոչ օրենքի դաշտում։ Սերժ Սարգսյանը եւ Ռոբերտ Քոչարյանը տեսնելով այս ձերբակալությունները, որ կան, նրանք ինչ որ մտահոգվելու պատճառ ունեն, մանավանդ որ ինքը Փաշինյանն է խոսում մարտի 1-ի մասին, որ բոլորը պետք է արդարադատություն անցնեն, որ դուք ձեր սենյակների հանկարծ չկախեք առաջի դեմքերի նկարները, որովհետև նրանք պոտենցիալ բոլորը կարող են ձեր մոտ անցնել, էլի, որպես, չգիտեմ, ինչ որ կարգավիճակում։ Սա նրանց մտահոգում է, թե չի մտահոգում, ինչ եք կարծում։ Չի կարող չմտահոգել, որովհետև առնվազն մարտի 1-ի գործով երկուսն էլ մեծ դերակատարում ունեն եւ ըստ էության հանցագործներ են, եւ այստեղ նույնիսկ ամեղության կանխավարկածի մասին խոսել չի կարելի, որովհետև բոլորիս աչքի առջև
խաղաղ ցուցարարները պարզապես գնդակահարվել են, հա? Եվ երկրի ղեկավարները երկու առաջի դեմքերը ուղղակի չեն կարող ուրեմն մեղսակից չլինել, հա? Ընդհանրապես այս պայքարը, հա, կոռուպցիայի դեմ շատ ողջունելի է, շատ ողջունելի է, և կարելի է ասել, որ դրա արդյունքում, երբ որ ամբողջ այդ հանցավոր խմբավորումը կբացահայտվի, հա, և թալանվածը ինչ-որ չափով կամ ամբողջությամբ, երբ որ հետ վերադարձվի, դա հզոր բան կլինի, հա, և երկրի համար, և նոր իշխանությունների համար որպես դիվիդենդ, հա, ստեղ ես ուղղակի հիմա այս օրերին ողջունելով իհարկե այս ամբողջը, հա, այս պայքարը, բանը, այսպիսի մի մտածմունք ունեմ, որ այնուամենայնիվ ազգային անվտանգության ծառայությունը, ինչքան էլ որ լավ գործ է սկսել անել, հա, իրենց հիմնական խնդիրը դա չի, հա, ճիշտ է, ինչ որ չափով դրանով էլ են, բայց իրենց հիմնական խնդիրը ուրեմն հետախուզություն, հետախուզություն, ահաբեկչության դեմ պայքար, մի քիչ անհանգստություն ունեմ, որ հանկարծ այդ բաները ուրեմն աչքաթող չարվեն և չզբաղվեն, ու այս խբանի, այս թալանի մասշտաբը, հա, ծավալները այնքան մեծ են, որ ես կարծում եմ, որ ճիշտ կլիներ մի միջգերատեսչական մի հանձնաժողով ժամանակավոր ստեղծվի, որովհետև խնդիրը ըստ էության ինչքան էլ կարևոր է, ժամանակավոր է, չէ՞, այդ նախկին այդ բոլոր հանցագործությունները վերանել, թալանածը հետ բերել ու դրանով ավարտել, հա, երևի կարելի էր միջգերատեսչական մի հանձնաժողով ստեղծել, որի հենց միակ խնդիրը, միակ նպատակը լիներ այդ խնդիրը լուծել, եթե պարոն Վանեցյանը շատ մեծ հաջողություններ է արձանագրում հենց այդ ոլորտում, կարելի էր հենց իրեն նշանակել այդ հանձնաժողովի նախագահ և միայն այդ գործով զբաղվել, բայց մեկ ուրիշը զբաղվել միայն ուրեմն մեր երկրի իսկապես անվտանգության խնդիրներով, արտաքին, ներքին հարցերով, հա՞։ Այն քաղաքականությունը, որ վարում է, չնայած ես հասկանում եմ, որ քիչ ժամանակ է անցել, դեռ նույնիսկ 100-ը չի անցել, բայց կարող ենք գնահատել, այ ինչպես է գնահատում Փաշինյանի, նրա թիմի, նրա կառավարության գործունեությունը։ Ընդհանուր առմամբ դրական, բավականին հաջողված, բացի կոռուպցիաներ ինչ եք տեսնում դրական, էլ ինչ կա դրական նշանակումները նկատի ունեք, նոր թիմը, նոր մարդիկ, չգիտեմ, նոր ոճը, գործելա ոճը, այդ ամեն ինչը նկատի ունեք։ Նշանակումները դե չգիտեմ, բոլոր ինչի որ ճանաչում եմ, ավելի շուտ կասեի արդեն կարող եմ ասել մեծ մասին չեմ ճանաչում, այն առաջին նշանակումները համարյա բոլորը ծանոթներ են և ինչպես դուք էիք ասում, Facebook-յան ընկերներ են, հա, հիմա այդ արդեն որ երկրորդ, երրորդ էշելոնին են, անհայտից համար մարդիկ են և գործը ցույց կտա, հա, ինչպես են աշխատում, մթնոլորտը դրական է, բաց, հա, բաց գործելու, գործելավոճը, արցանց գործելու, գործելավոճը ողջունելի է և հուսադրող է, հա, իսկ որոշ խնդիրներ իհարկե կան, իմ անհանգստության մեծ մասը կապված է արտաքին հարաբերությունների հետ։ Ես դրանք անդրադառնամ, տեսեք, այս թիմը, որ ձևավորվել է, որքան էլ որ նրանք հիմա իրենց հայտարարություններում նույնիսկ դեմոնստրատիվ կերպով են դա անում, որ իրենք հակառուս չեն, որ իրանք դուրս չեն գալու ԵԱՏՄ-ից ու ՀԱՊԿ-ից, որ Ռուսաստանը մեր ռազմավարական գործընկերն է եւ այլն եւ այլն, այնուամենայնիվ ռուսների մոտ մտահոգություն է եղել, որ Հայաստանում իշխանության է եկել մարդկանց մի խումբ, որոնք հակառուս են։ Բայց մյուս կողմից, երբ որ մենք տեսնում ենք նրանց վարած քաղաքականությունը, նախորդներից ոնց որ այդքան չի տարբերվում։ Հիմա այս արժանապատվության խնդիրը թողնում եմ մի կողմ, քանի անգամ է Նիկոլ Փաշինյանը Պուտինին ասում «սպասիբա» և քանի անգամ է Սերժ Սարգսյանն ասում, Սերժ Սարգսյանն ասում էր 5-ից 7 անգամ, Նիկոլ Փաշինյանը ոնց որ թե 2 անգամ է դեռևս ասում, բայց իրականության մեջ տեղի ունեցա մի քվեարկություն Մակում, Մոլդովայի հետ կապված, և այդ քվեարկությունը ցույց տվեց, որ արտաքին քաղաքականության հենց այդ ոլորտում նույն բանն է արվել, ինչպես
Սերժ Սարգսյանի ժամանակ, Քոչարյանի ժամանակ, անկեղծ ասած հիմա չեմ հիշում, Տեր Պետրոսյանի ժամանակ այդպիսի բանաձևեր կային թե չկային, անկեղծ չեմ հիշում։ Գիտեք ինչ, հիմա եթե մենք թողնենք ռուսներին, հա, Մոսկվային, այսպես ասած, կամ ռուսական establishment-ին, իրենց համար երկրի, մեր երկրի տվյալ դեպքում, չնայած դա վերաբերում է հետխորհրդային տարածքի բոլոր երկրներին, ինքնիշխանության ամրապնդման ցանկացած քայլ իրենք դիտում են որպես հակառուս, հա, որովհետև իրենք դա արդեն հանրահայտ բան է, իմպերիա վերականգնողներ են, իսկ իմպերիայի տարածքում ցանկացած ինքնիշխանության ամրապնդում դիտում են որպես հակա, ուրեմն կայսերական քայլ։ Եթե մենք դրանով պիտի առաջնորդվենք, ապա իսկապես այդ դեպքում որն է տարբերությունը նախորդ իշխանությունների հետ, հա։ Մենք նախորդ իշխանություններին քննադատում էինք իրավամբ, որ իրենք երկրի շահը մի կողմ թողված, իրենց աթոռը պահպանելու խնդիր էին լուծում, եւ այդ հանուն այդ խնդրի լուծման գնում էին, ուրեմն ցանկացած զողողության, ցանկացած Մոսկվայի կապրիզը կատարելու։ Ոչ միայն Մոսկվայի, պետք է լինում արևմուտքի նաև։ Այո, նաև արևմուտքի հետ էին խաղեր տալիս։ Հիմա ես ճիշտ ասած հասկանում եմ, որ միանգամից դժվար է այդ բանը անել, բայց հայտարարվել է, չէ՞, որ մենք գնալու ենք երկրի ինքնիշխանությունը ամրապնդելու ճանապարհով, հա։ Հիմա գոնա ինչ-որ կես քայլ, 1/4 քայլ այդ ուղությամբ մենք պետք է տեսնենք, չէ՞, հա, կամ եթե նույնիսկ ստիպված եք եղել այդպիսի խայտառակ քվեարկություն անել հիմա, ապա գոնա ինչ-որ բան պետք է բացատրել, չէ՞, հասարակությանը, թե ինչով էինք ստիպված, կամ գոնա ինչ ենք փոխարենը դրա ստացել կամ ակնկալում ենք ստանալ, չէ՞, այսպես պարզապես ասել, որ մենք հայտարարել ենք, որ վեկտորը չի փոխվելու եւ չենք փոխում, արդյոք դա նշանակում է, որ վեկտորը ճիշտ է եղել։ Ես կարծում եմ, որ վեկտորը սխալ է եղել եւ մենք իրավանք ենք քննադատել այդ վեկտորը, հա, չխորանանք, հա, մեր տարածաշրջանում իրավիճակի հետ կապված, Ռուսաստանի սանկցիաների տակ լինելու հետ կապված, այդ բոլորը մենք ժամանակին խոսել ենք, չէ՞, որ այդ նաև վտանգներ է պարունակում, միանշանակ Ռուսաստանի տակ պարկելը, միանշանակ Ռուսաստանի քաղաքականությունը բոլոր ազաններում պաշտպանելը իր մեջ վտանգներ է պարունակում, պարզապես վնաս է բերում, չէ՞, Հայաստանին։ Ի վերջո հիմա անընդհատ խոսում ենք, որ փորձում են Ռոբերտ Քոչարյանի տապալած այդ հազարամյակի մարտահրավերների ծրագիրը վերսկսեն։ Ինչու պիտի վերսկսեն, եթե մենք անկալվելու ենք նույն ձևով որպես Ռուսաստանի վասալ, հա, եւ բազմաթիվ այդպիսի խնդիրներ կան, որոնք ինձ համար այնքան էլ հասկանալի եւ ողջունելի չեն։ Բայց տեսեք, մի իրավիճակի մեջ ենք, ես սա չեմ արդարացնում ոչ այս իշխանությունների, ոչ Սերժ Սարգսյանի, որև մի իշխանության, բայց ուզում եմ իրականությունը հաշվի առնենք, երբ դու պատերազմի մեջ ես Ադրբեջանի հետ, որին զենք է վաճառում Ռուսաստանը, Հայաստանում է ռուսական բազան, Հայաստանի արտաքին սահմանի երկայնքով կանգնած են ռուսները նաև, Թուրքիայի հետ ունենք հարաբերություններ, եւ այս պայմաններում դուք հավատում եք, որ կարող է լինել մի իշխանություն, որը կարողանա բալանսավորված արտաքին քաղաքականություն վարել։ Անկեղծ ասած, ես չեմ հավատում։ Գիտեք ինչ կա, դե հիմա նույնը չէ։ Այսինքն դա գին է, որ մենք վճարում ենք։ Նույն ձևով չէր հավատում Լևոն Տեր-Պետրոսյանը ժամանակին, հա, նույն ձևով Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, բայց հիմա ոնց որթե լրիվ այլ բնույթի իշխանություն ունենք, որոնք ասում են, որ ժողովրդի ուժը, ժողովրդի ուժի վրա հենվելը, ուրեմն թույլ է տալիս քիչ թե շատ անկախ քաղաքականություն վարել։ Մենք գոնը նշույլները դրա պետք է տեսնենք արդեն։ Ոչ թե նշույլները, այլ ես համարում եմ, որ այո, այս իշխանությունը ժողովրդական լավ մեծ ուժեղ մանդատ ունի, բայց նաև այս իշխանությունը հավանաբար գիտի Ուկրաինա եւ Վրաստանի փորձը, որոնք փոքր քայլ կատարեցին եւ ռուսները այնպես ցավեցրեցին նրանց, որ որևէ իշխանություն միշտ պիտի մտածի, մեկ բան է փողոցում հայտարարություն անել, մեկ բան, երբ որ դու գալիս ես իշխանության։
որևէ իշխանություն անպայման դա պետք է մտածի, բայց նաև պետք է մտածի, որ ռուսները մեր սիրուն աչքերի համար չէ, որ ուրեմն այստեղ բազա են պահում կամ զորքեր են պահում կամ սահմանապահ են, հա, մենք էլ արժեք ունենք, հա, Հայաստանը որպես Ռուսաստանի դաշնակից շատ մեծ արժեք ունի, այդ արժեքը անընդհատ թերագնահատվում է, անընդհատ դրա փոխարեն խոսում է, թե ինչ սպառնալիքներ է իրենից ներկայացնում Ռուսաստանը, հա, մի հատ այդ նաև այդ մտածենք էլի, այդ սպառնալիքները, որ Ռուսաստանը իրականացնի, ինչ է ունենա, ինչ խաղակարտ է ունենալու հարավային Կովկասում կամ մեծ միջին արևելքում, հա, իսկ այդ ուրեմն այս դեպքում խաղակարտերը մեր ձեռքում են, բայց խաղացողը չի երևում, մեր կողմից խաղացողը չի երևում։ Գուցե պետք է մենք մեզ ավելի գնահատենք։ Ինչ գնահատենք։ Մենք մեզ ավելի գնահատենք։ Հենց այդ է էլի, հենց մենք նախորդ իշխանություններին Սերժ Սարգսյանի արտաքին քաղաքականությունը գնահատում ենք որպես ստորակարշություն, հա, սեփական ուժերը, եւ դա բացատրում ենք նրանով, որ նա լեգիտիմություն չունի, ստիպված է դրսում, դրսում լեգիտիմությունը փնտրել, փաստարկները չկան եւ ստորակարշության հիմքեր չկան, եւ պարոն Փաշինյանը հայտարարեց, որ հայ-ռուսական հարաբերություններում նաեւ մութ անկյուններ չկան, բա լույսը վառեք այդ անկյուններում, մի հատ բացատրեք այդ նույն ռուսներին, հարցրեք, լավ դուք ինչ խնդիր եք լուծում Իրանի հետ սահմանում, որը մենք չենք կարող լուծել, կամ Զվարթնոց օդանավակայանում ինչ է կանոն, որ մենք չենք կարող անել, արդյոք սրանք մութ անկյուններ չեն, որոնք բացահայտելու, եւ արդյոք դրանք կարող են պատճառ դառնալ, որ ենթադրենք ռուսները ինչ անեն, Ղարաբաղը նվիրեն Ադրբեջանին, այդ ո՞նց են նվիրելու, ինչու են նվիրելու, այդ նվիրելուց անմիջապես հետո չեն կորցնելու հենց նույն Ադրբեջանը եւ Հայաստանը։ Սրանք հարցեր են, որոնք արժի չէ քննարկել։ Ես համաձայն եմ, որ արժի քննարկել, ընդ որում արժի քննարկել առանց պիտակավորումների, առանց հայրենասերու դավաճան, առանց ռուսասերու արևմտամետ քննարկել եւ հասկանալ բոլոր այն վտանգները, որ կարող են լինել, եթե մենք կատարենք A քայլը եւ ինչ կանեն ռուսները, հետո B քայլը ինչպիսին կլինի պատասխանը։ Ես համարում եմ, որ հայ-ռուսական հարաբերություններում այո, ռազմավարական պետք է լինեն, բայց նաեւ քննարկելու շատ տեղեր կան այդ հարաբերություններում։ Եվ վերջին հարցն եմ ուզում տալ ընտրությունների մասին։ Ինչ եք կարծում, երբ պետք է ընտրություններ անցկացնել, որտեղ ստեղծվել է մի աննորմալ իրավիճակ, քաղաքական իմաստով աննորմալ, երբ որ երկրում գործադիրը պատկանում է մի իշխանության, մարդկանց մի խմբի, քաղաքական մի թիմի, որն ունի անվերապահ գրեթե աջակցություն, շատ մեծ աջակցություն, բայց խորհրդանում նա փաստորեն, հա, արդեն ունի, բայց ըստ էության չունի, այսինքն ինչ որ փոփոխությունների պատճառով է, որ ստացել է, այ ինչ պետք է անել։ Գիտեք, ինչ կա այստեղ, իրատեսության խնդիր կա, թե ինչ ժամկետներում է հնարավոր նոր ըստ էության նոր ընտրական օրենսգիրք մշակել, հա, եւ խորհրդարանով հաստատել։ Ես կարծում եմ, արագացված տեմպերով, եթե դա արվի, ապա հնարավոր է ուշ աշնանը կամ ձմռան սկզբում ենթադրենք անցկացնել այդպիսի ընտրություններ, եթե այդպիսի մի քիչ ավելի խաղաղ անշտապ տարբերակով փորձեն գնալ, որը կարծում եմ ոչ իշխող ուժի համար, ոչ էլ մյուս կուսակցությունների համար այնքան էլ լավ չի, ոչ էլ երկրի համար, կձգվի մինչև գարու։ Ես կարծում եմ, որ ճիշտ կլինի այնուամենայնիվ առանց շատ մեծ շտապողականության, բայց արագացնել խնդրի լուծումը եւ ուշ աշնան համար հաշվարկներ անել։ Շնորհակալություն պարոն Ռուբինյան հետաքրքիր զրույցի համար։ Հիշեցնեմ, որ Սիվիլնետի տաղավարում ես զրուցում էի Կարապետ Ռուբինյանի հետ, ազգային ժողովի նախկին փոխնախագահի հետ։ Շարունակեք հետևել Սիվիլնետին։